Սպիտակ տունը հյուրընկալել է 10 տարի առաջ կազմավորված C5+1 խմբի անդամ երկրների ղեկավարներին։ Կենտրոնական Ասիայի 5 պետությունների՝ Ուզբեկստանի, Ղազախստանի, Ղրղզստանի, Տաջիկստանի ու Թուրքմենստանի լիդերները գլոբալ մարտահրավերների տարածաշրջանային լուծումները պատկերացնում են արդար և փոխադարձ տնտեսական գործընկերությամբ, էներգետիկ անվտանգության բարձրացմամբ ու խաղաղության խթանմամբ։ Միացյալ Նահանգների նախագահը առիթը բաց չի թողել ընդգծելու խաղաղության խթանման իր ներդրումը TRIPP-ը, թեպետ Հայաստանն ու Ադրբեջանը C5+1 խմբի անդամ չեն։ 3 months ago, my administration also brokered a historic peace agreement between nearby Armenia and Azerbaijan. 3 ամիս առաջ իմ վարչակազմը միջնորդել է, որ պատմական խաղաղության համաձայնագիր ստորագրվի Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Դա այն 8 պատերազմներից մեկն էր, որ մենք կանգնեցրել ենք 8 ամսում։ Այս պատմական համաձայնագիրը ներառում է նոր երթուղու՝ Թրամփի ուղու կառուցումը։ Սա իսկապես հրաշալի է։ Այն կոչել են իմ պատվին, և ես դա բարձր եմ գնահատում։ Սա իսկապես մեծ իրադարձություն է Թրամփի երթուղին միջազգային խաղաղության համար։ Այդ ճանապարհն այժմ կառուցվում է և անցնելու է աշխարհի տնտեսապես ամենակարևոր վայրերից մի քանիսով, ինչը կակտիվացնի առևտրային գործունեությունը Կասպից ծովի մյուս կողմում և կօգնի Կենտրոնական Ասիայի երկրներին։ Նահանգների ղեկավարը լավատես է, որ հանդիպմանը մասնակից երկրներից յուրաքանչյուրն էլ կշահի խաղաղությունից, եթե օգտվի համաձայնագրի հնարավորություններից։ Կենտրոնական Ասիայի երկրների ղեկավարների հետ հանդիպումը Թրամփի համար ոչ միայն անվտանգության ու խաղաղության հարցեր է լուծում, այլև ավելացնում Միացյալ Նահանգների ազդեցությունը հարուստ ընդերքով տարածաշրջանում, որտեղ երկար ժամանակ գերիշխում են Ռուսաստանն ու Չինաստանը։ Բնական հանածոներից բացի ուշադրության առանցքում են Աբրահամյան համաձայնագրերը։ Այս հանդիպումը Միացյալ Նահանգների և Կենտրոնական Ասիայի գործակցության նոր դարաշրջանի սկիզբն է։ Ղազախստանը նաև խորհրդանշական քայլ է արել միանալով Աբրահամյան համաձայնագրին, որոնք կարգավորում են Իսրայելի և մուսուլմանական երկրների հարաբերությունները։ Թրամփը նշել է Աբրահամյան համաձայնագրերից խուսափելու գլխավոր պատճառն ու իր միջամտությունը։ Աբրահամյան համաձայնագրերին միացող երկրներն ավելացնում ենք։ Այս թեմայով շատ երկրների հետ բանակցություններ ենք վարում։ Շատերը ուզում էին միանալ, բայց դա չէին անում Իրանի հավանական միջուկային զենքի պատճառով, սակայն այժմ նրանք չունեն այդ զենքը։ Իրանը Մերձավոր Արևելքի բռնակալն էր, սակայն ոչ հիմա։ Տպավորվելով տարածաշրջանի տարբեր հակամարտությունները կարգավորելու Միացյալ Նահանգների նախագահի հմտությունից, Ուզբեկստանի նախագահը Թրամփին կոչում է աշխարհի նախագահ։ Մոլորակի առաջնորդը անդրադառնում է նաև մեծ հնչեղություն ստացած միջուկային փորձարկումներին ու վտանգավոր զենքի թեմայի աշխարհում ակտիվացման միտումներին։ And my doctrine would be denuclearization. Իմ համոզմունքն ապամիջուկայնացումն է, որովհետև մենք միջուկային զենք բավականաչափ ունենք։ Մենք առաջինն ենք աշխարհում, երկրորդը Ռուսաստանն է, երրորդ տեղում Չինաստանը։ Նրանք քրտնաջան աշխատում են և մեզ կհասնեն 4-ից 5 տարում։ Մենք կարող ենք մոլորակը պայթեցնել 150 անգամ, բայց դրա կարիքը չկա։ Սպիտակ տան ղեկավարը վստահեցնում է, որ միջուկային զինաթափում է ուզում իրական խաղաղություն ամբողջ աշխարհում։ Թրամփի խոսքով մոտ են իրենց նպատակին, քանի որ հաղթահարել են շատ պատերազմներ։ Մնացել է միայն մեկը, որն էլ Միացյալ Նահանգների նախագահը հուսով է հաղթահարելու են։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։